Ուրեմն սրանով ես դիմում եմ Ամերիկայի դեսպանատան դեսպանին։ Ես չգիտեմ Իտալիայի կա թե չկա, ընդհանրապես եվրոպական որևէ երկրի դեսպաններին եմ դիմում։ Ես ձեզ խնդրում եմ, որպես քաղաքական հալածյալ, հոգեբանական տեռորի ենթարկվող նվաստ գրիչ, ուղղակի խնդրում եմ օգնել ինձ հեռանալ այս գոմից, որովհետև 65 տարիս նվիրել եմ իմ երկրին և այսօր բացարձակ բոմժի կարգավիճակում եմ, վաճառել եմ տուն ու տեղ գրքեր հրատարակելու համար, շան տեղ չի անցել։ Այսօր թալանվում են իմ հազարավոր ստեղծագործությունները, մի քանի անգամ մտել են իմ վարձով բնակարաններից, նաև իմ տանից, դեռ չվաճառվածս տանից, գողացել են իմ ձեռագրերը ճամպրուկներով, էլ արդեն անհնար է ապրել այստեղ, խնդրում եմ օգնեք։